Հայ-ռուսական հարաբերությունների հիմքում բազմադարյա բարեկամությունն է ու բազմոլորտ համագործակցությունը։ Կայուն մթնոլորտում է ընթանում նաև միջխորհրդանական փոխգործակցությունը։ Հայաստանում կայացավ ազգային ժողովի եւ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդանական հանձնաժողովի 38-րդ նիստը։ Աշխատանքները մեկնարկեցին Տավուշում, վայրի ընտրությունը պատահական չէ, քանի որ Տավուշը Հայաստանի այն մարզերից է, որտեղ բավականին մեծ է ռուսական համայնքի ներկայացվածությունը։ Դիլիջանյան նիստը հագեցած օրակարգով էր, հայկական կողմից վարեց ազգային ժողովի փոխնախագահ, հանձնաժողովի համանախագահ Հակոբ Արշակյանը, իսկ ռուսական կողմից համանախագահեց Յուրի Վորոբյովը։ Նիստն ընթացավ երկու մասով, առաջին հատվածում պատվիրակները քննարկեցին միջտարածաշրջանային համագործակցության ուղղությունները։ Մինչ այդ, սակայն, Հակոբ Արշակյանը շեշտեց, որ հայ-ռուսական միջպետական հարաբերությունները շարունակում են կարևոր լինել մեզ համար ու հավելեց, որ դրանք առավել զարգացնելու և երկուստեք համադրելի դարձնելու համար Հայաստանը պատրաստակամ է ձեռնարկելու անհրաժեշտ ջանքեր։ Արշակյանը ռուս գործընկերներին ներկայացրեց նաև այն ուղղությունները, որտեղ նկատվում է մեծ ներուժ։ Ակնկալում ենք, որ միջտարածաշրջանային համագործակցությունը առևտրատնտեսական ոլորտում տարածաշրջանների միջև ավանդական փոխգործակցության համապատասխանը զուգահեռ կարող է նոր խթան հաղորդել նաև գիտության կրթության բնագավառներում։ Բացի այս, հայ-ռուսական միջտարածաշրջանային համագործակցությունը ընդգրկում է առևտրատնտեսական փոխգործակցության լայն շրջանակ։ Հայ-ռուսական հարաբերությունների զարգացման համատեքստում Հակոբ Արշակյանն ընդգծեց նաև, որ պետք է արդյունավետ օգտագործել այն տնտեսական ու մտավոր ներուժը, որն առկա է մարզերում։ Ի հավելումն, հայ գործընկերոջը Դաշնության խորհրդի նախագահի տեղակալ հանձնաժողովի համանախագահ Յուրի Վորոբյովը փաստեց. Գոհունակությամբ ուզում եմ ընդգծել Հայաստանի և Ռուսաստանի մի շարք քաղաքների ու տարածաշրջանների համագործակցության փաստը։ Առևտրաշրջանառության մասով պետք է ասեմ, որ ունենք դրական պատկեր։ Դինամիկ աճ և փոխշահավետ համագործակցություն ունենք։ Դա են փաստում անցած ամիսների ապրանքաշրջանառության ծավալները։ Նիստի առաջին մասում ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն անդրադարձավ Հարավային Կովկասին, հայ-ադրբեջանական բանակցություններին ու ռուս գործընկերներին ներկայացրեց մեր երկրի կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Արշակյանը ևս մեկ անգամ վերահաստատեց տարածաշրջանում խաղաղության հաստատմանը միտված պաշտոնական Երևանի հանձնառությունը։ Միջխորհրդանական հանձնաժողովի անդամներն ու երկու երկրներում դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները օրակարգային հարցերի շրջանակում անդրադարձան նաև մշակութային, կրթական, հումանիտար հարցերին, դրանց ուղղությամբ արդյունավետ ծրագրերի իրականացմանը։ Իսկ արդեն երկրորդ մասում քննարկվեց երկուստեք տնտեսական համագործակցության պոտենցիալը, կողմերն անդրադարձան առևտրատնտեսական հարաբերությունների առավել կայունացմանն ու համաչափ զարգացմանը։ Հայաստանն այսօր ռուսական շուկայի համար գյուղմթերք արտահանող առաջատար երկրներից է, արևահամ մրգերից մինչև կաթնամթերք։ Վերին Լարսի անցակետում վերջերս արտահանման մասով առաջացել էին որոշ խնդիրներ, սակայն հարցը միջխորհրդանական հանձնաժողովի ջանքերով լուծվել է և հայկական արտադրանքն անարգել հասնում է ռուս գնորդին։ Որոշակի ժամանակով Հայաստանից դեպի Ռուսաստան արտահանող կաթնամթերքի հետ կապված սահմանափակում է եղել, այնուհետև բանջարեղենի հետ կապված սահմանափակում մրգի, ձկան և ծաղիկի հետ, որը պայմանավորված էր պեստիցիդների քանակի ավել լինելու հետ կապված հարցերը լուծվել են։ Գերակշիռ մեծամասնությունը Հայաստանում արտադրված գյուղմթերքների արտահանում է դեպի ռուսական շուկա, ինչպես նաև կոնյակը, ալկոհոլային խմիչքները, գինիները։ Պետք է ուշադրություն հրավիրել այն փաստի վրա, որ տնտեսական առումով հայ-ռուսական հարաբերությունները, հատկապես նաև ԵԱՏՄ գործոնի նկատ ունենալով, շատ ինտենսիվ զարգանում են և տարեց տարի ապրանքաշրջանառությունը և գումարային առումով առելի ծավալների է հասնում։ Նիստի առանցքում էին նաև գործարար միջավայրի ակտիվացմանը վերաբերող հարցեր, այդ համատեքստում ընդգծվեց երիտասարդների ներգրավվածությունը տարբեր նախաձեռնություններում։ Ընդլայնված կազմով քննարկումներից անմասն չմնացին նաև զբոսաշրջության գրավչության բարձրացմանը միտված ուղղությունները։ Պատգամավորները ձևավորված ավանդույթները փոխանցելու տեսանկյունից կարևորեցին նաև կրթամշակութային համագործակցությունը։ Հատուկ կարևորեցի հատկապես հումանիտար, կրթական, մշակութային հարաբերություններին, որովհետև երկար ժամանակ ավելի կենտրոնացվել է տնտեսական բլոկի վրա։
Ռուսաստանում հայաբնակ քաղաքներում դպրոցների համար մենք նույնպես ուղարկում ենք դասագրքեր այս տարի Վոլգոգրադի եւ Սոչի հայկական դպրոցները նույնպես ստացել են դասագրքեր մենք շարունակելու ենք այդ բարի ավանդույթը ավելացնելու ենք դասագրքերի քանակը Նիստն ավարտվեց հետեւյալ ձևակերպմամբ հայ-ռուսական միջխորհրդանական հարաբերություններն այսօր շարունակում են դինամիկ զարգանալ Հանձնաժողովականները միաձայն որոշեցին հաջորդ 39-րդ նիստն անցկացնել 2025-ի Գարնանը Սոչիում։ Մինչ Հայաստանից մեկնելը արդեն Զվարթնոց օդանավակայանի առանձնացված հատվածում համանախագահներ Հակոբ Արշակյանն ու Յուրի Վորոբյովը հանդես եկան մամուլի ասուլիսով և պատասխանեցին լրատվամիջոցների ներկայացուցիչների հարցերին։